Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Ողջույն հարգարժան տիկնակ եւ պարոնայք, խոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը փոխարդ գործնախարարների մակարդակով Մոսկվայում քննարկել են մի շարք հարցեր, որոնք թվում է, թե իրենց տիրույթից այդ երկկողմ հարաբերությունների պետք է որ դուրս լինեին։ Քննարկել են Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի պրոբլեմատիկա, իրենք են գրում։ Հարավային Կովկասի անցուդարձ, նաեւ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր, դե իհարկե ընթացող եւ շարունակվող հայ-ամերիկյան զորավարժությունների ֆոնին պարզ է, որ երկկողմ հետաքրքրություն պետք է ներկայացնի այն հարցը, ինչպես ապականել ամեն ինչը Հայաստանում համատեղ կոլեկտիվ ջանքերով ռուս-ադրբեջանական։ Սրան զուգահեռ Ռուսաստանի փոխ արտգործնախարարը հայտարարում է, որ պատրաստ է Իրանի հետ համապարփակ ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիրը, որը պետք է կնքվի էլի այդ շոս բրիքս, հա, այդ անբարեհունչ հապավումներով կազմակերպությունները քիչ էին, դրանք էլ են ավելանում, այդ ամենը փորձելով նաև փաթաթել ողջ հետխորհրդային տարածքի վզին, որովհետև Ռուսաստանի ուժերը չեն բավարարում եւ այնտեղ բերումը մեկ Թուրքիային, ինչպես 20 թվականի պատերազմին, փորձում է բերել Իրանին ընդ որում իր դաշտում խաղալու համար, հիմա էլ փորձում է բերել Չինաստանին։ Մի խոսքով, մենք տեսնում ենք, որ այդ պետությունը ուղղակի վերածվել է փորձանքի։ Մենք պետք է թույլ չտանք, որ նման դաշինքներ մեր դեմ ձևավորվեն։ Մենք եթե նույնիսկ ձևավորվում են, ապա այդ դաշինքի մասնակիցներին մենք պետք է կարողանանք դեմոտիվացնել, բայց դրա համար մենք մեր քայլերում այս աստիճան չպետք է դանդաղենք, օրինակ այն ինչ վերաբերում է հյուսիս հարավ ճանապարհատվածին։ Վերջապես լուծում գտնվեց, որ Մեղրիից Քաջարան, Ագարակից Քաջարան հատվածը, որ այո կարելի է եւ իրանական ընկերությանը տալ կառուցման համար, ընդ որում կառուցում են եվրոպական ստանդարտներով, պետք է հասկանալ ինչ ժամանակահատվածում է, օպտիմիզացնել այդ ժամանակը։ Ամենաբարդ հատվածը արդեն Քաջարանից մինչև Սիսիան, որը ընդհանրապես նախքին ճանապարհային կամ արկա ճանապարհային ցանցի հետ չի համընկնում, դա միանգամայն նոր ճանապարհ է, եւ դրա հետ կապված նոր տենդեր են հայտարարում, կամ թե հայտարարել են, նոր պետք է ամփոփեն, այս տեմպով մենք տեղ չենք հասնի։ Այո, պետք է ներգրավել նաեւ օտարերկրյա ընկերություններ, եւ դա պետք է լինի, չգիտեմ, ԱՊՀ, ԵԱՏՄ շրջանակներում կամ մեր պարտավորությունների շրջանակներում, բնական է, որովհետև մենք տեսնում ենք, այո, Ռուսաստանը փորձում է ամեն ինչ անել Հայաստանը, որպեսզի շրջանցվի բոլոր առումներով, այո, Ադրբեջանային վերցրել է որպես միջանկյալ օղակ, իրանական նավահանգիստներ իր դուրս գալու ճանապարհն ապահովելու համար, իսկ Հայաստանը, այո, պետք է մնար այնպես, ինչպես ժողովուրդն է ասում, չուլան, դա Ռուսաստանն է սարքել, պետք է շարունակի այդպիսին մնալ, պետք է այստեղ մաքուրոտ չմտնի։ Մենք պետք է լավ հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում, հաշվի առնելով նաև այն հնարավորությունները, որոնք կարող են բացվել նախ իրանահնդկական մերձեցման արդյունքում, որոշ այսպես ակնկալիքներ կարող են լինել
Իրանի եւ Եվրամիության հետ հարաբերությունների միջեւ այդ համագործակցությունը Հայաստանի տարածքում եւս իրականություն է, հա, երբ ասենք իրանական ընկերությունները Եվրամիության կազմակերպությունների հատկացումներից շինարարությունն իրականացնում մեզ մոտ, այլ ոչ թե ասենք հակամարտության մեջ են, ինչպես ասենք օրինակ Մերձավոր Արևելքում, չէ, մեր դա մեր շահերից չի բխում, ունեք վեճեր, ա մեզանից հեռու գնացեք այնտեղ, լիճեք որքան ուզում եք, այստեղ պետք է լինի համագործակցություն, սա է մեր պատկերացումը։ Մենք տեսնում ենք, որ այս ամենը այո էապես բարթանում է Ադրբեջանի այս ուղակի խուլիգան պահվածքի ֆոնին, նա չի ուզում որևէ պարտավորություններով իր թևերը կապել մեզ, որպեսզի շարունակի վնաս տալ, որովհետև Ադրբեջանն առաջնորդում է ոչ թե նրանով, թե ինչն է իր համար օգուտ, այլ ինչն է մեզ համար վնաս, այսինքն ինքը համաձայն է իր մի աչքը կորցնի այն հույսով, որ մենք կկորցնենք երկուսը։ Այս տրամաբանությունը իհարկե հեռու տանել չի կարող եւ շատ մեծ հույսեր կապել թույլ չի տալիս, եւ այստեղ միակ տարբերակն է մենք կարողանանք կոնսոլիդացնել ճնշումը Ադրբեջանի վրա, որպեսզի նա իր այդ վնասակար մտքերը գլխից ուղակի մեկ ընդմիշտ հանի։ Այդ հնարավորությունը մինչև նոյեմբեր ոնց որ թե չի նշմարվելու, տարբեր պատճառներով, այդ ճնշողը բնականաբար լինելու է Միացյալ Նահանգները, որովհետև Միացյալ Նահանգները այո իրենք են շահագրգռված, որպեսզի այս ամենը աշխատի, խոչընդոտները վերացվեն, եւ նաեւ այն սկզբունքներով, որը մեր սկզբունքներն են եւս, բայց հնարավոր է դա լինի նոյեմբերի ընտրություններից հետո, երբ պարզ կդառնա, թե ով է գալու Սպիտակ տուն, ով է գալու ներկայացուցիչների պալատ եւ ով է գալու սենատ, եւ ինչ դասավորություն է օրենսդիր մարմնում ուրեմն ստեղծվելու Միացյալ Նահանգներում։ Ամեն ինչ դեռ առջևում է, բայց մեր քայլերը այո պետք է ուղղված լինեն մեր ներքին ամրության պաշարի մեծացմանը, այդ խաչմերուկներին հասնելու ճանապարհին, այդ իրադարձությունների, որտեղ մենք շատ դեպքերում այո պետք է նաև շատ արագ որոշում կարողանանք ընդունել, բայց ոչ այս անհասկանալի շուտ դանդաղկոտ, շուտ աչից ձախ, ձախից աչ, մեզ պատեպատ տալու վախվորած այս անհասկանալի պահվածքի պայմաններում, երբ տեսնում ենք, որ երբ դու առագաստ չունես, քամին համընթաց լինել չի կարող, բայց լավ է լինելու, այսօր այսքան, բարի մնացեք։